Սպնելու համար մենք պետք է մեր հոթմեյլը մտնենք։ Եվ սա էլ իմ սկայ ձայվն է, այստեղ ես ունեմ աշխատանքներ, ես ես հիմա ծույց կտամ իմ մեկ նյութերից աշնանային օլիմպիադան։ Եվ ուղում ուղարկել ձեր ընկերներին, ում ուզում եք։ Սկայդրայվը թույլ է տալիս, որպեսի ձեր ընկերներն էլ դիտեն ձեր նյութերը կամ նկարները։ Համար շատ օգտական ծրագիր է և ձեր դուր կգա։ Շնորհակալություն, ձեզ հետ Արայիկ Մարգարյանն էր ուրախիքների դասարանից։ Կհանդիպենք մյուս անգամ։